Ես կարծում եմ, որ ստեղծված իրավիճակում ընդունելով Ռուսաստանի միջնորդ դերը Լեռնային Ղարաբաղի հակամարտության խաղաղ կարգավորման գործընթացում Հայաստանը պետք է չանի քայլեր, որոնք որ կվնասեն նրա իմիջին, որոնք կխախտեն նրա դիրքը իբրև Ռուսաստանի բարեկամ երկրաշնակից եւ որոնք կնպաստեն Հայաստանի նկատմամբ Ռուսաստանի, Իրանի, ԵԱՏՄ երկրների դաշնակիցների կողմից վստահության պակասին։ Ընդհակառակը, կարծում եմ ստեղծված պայմաններով Հայաստանը պետք է ջանքեր գործադրի իր վստահելի գործընկեր, վստահելի եւ հարգելի տարածաշրջանային խաղացող լինելու դերը, դիրքորոշումը պահպանելու համար։ Եվ վերջինը, ես կարծում եմ, որ Հայաստանի անվտանգության ապահովման ուղված բոլոր գործընթացները պետք է միմյանց միջև ներքին հակասություն չունենան։ Աննորմալ է վիճակը, երբ փորձեն հակադրվել Հայաստանում Ռուսաստանի խաղաղապահ ուժերի ջանքերը այլ ներկայների քայլերի հետ, որոնց միջև ներքին հակասությունները եւ անվստահությունը կարող է լրջորեն վնասել Հայաստանի ազգային անվտանգությանը, ինքնիշխանությանը, հետագայում նաև տարածքային ամբողջականությանը։ Եվ հիմա ես հարց եմ տալիս, ի՞նչ են անում արևմտյան դիտորդները, որը չի անում կամ չի արել Ռուսաստանը, եւ ի՞նչ է անում Ռուսաստանը, որը չի արել, չի անում այն, ինչ կարող են անել արևմտյան դիտորդները։ Դուք տեսնում եք, որ տեխնոլոգիաների իմաստով գործընթացները ծավալման այդ դերերը շատ եւ շատ իրար նման են։ Հետևաբար այս տրամաբանությունից ելնելով մենք պետք է հանդես գանք նրա օգտին, որ մեր պատմական շահը պահանջում է այսօր եղած ընթացող պրոցեսների համահնչյունացում, սինքրոնացում, ներդաշնակեցում, այնպես որ այդ խնդիրները, այդ գործընթացները նոր խնդիրներ մեզ համար չստեղծեն։ Հիմա տեսեք, ռուս-թուրքական հարաբերությունները ամրապնդվում են, լավանում են։ Թուրքիայի տարբերություն արևմուտքի մյուս երկրների հետ չի խզել հարաբերությունները Ռուսաստանի հետ եւ չի նրա նկատմամբ սանկցիաներ կիրառում։ Ընդհակառակը Թուրքիայում ընթանում են գործընթացներ, որոնք խոսում են այն մասին, որ ռուս-թուրքական հարաբերությունը աննախընթաց համագործակցության տեմպի մեջ են։ Հիմա հարց. Իսկ Հայաստանը կարող է հանկարծ հայտնվել մի վիճակում, երբ կոնկրետ քաղաքական սադրանքների ազդեցության տակ հարկ բարձացվի։ Իսկ ինչի՞ է մարապետ ռուսական 102-րդ ռազմաբազան Հայաստանում, եթե Ռուսաստանը եւ Թուրքիան միմյանց հակառակորդ չեն համարում։ Կամ ինչի՞ է պետք ռուսական միջնորդական առաքելությունը, խաղաղապահ բրիգադը Լեռնային Ղարաբաղի հակամարտության օդում, եթե Ադրբեջանը չի ուզում, որ ռուս խաղապաներ լինեն իր տարածքում, կամ ինչ միջնորդություն է կատարում Ռուսաստանը, երբ Հայաստանում կամ Ադրբեջանում դրանից դժգոհ են եւ կարծում են, որ դա պետք է փոխարինվի այլ միջնորդություններով, օրինակ Թուրքիայի կողմից միջնորդությամբ, Եվրոպայի կողմից միջնորդությամբ եւ ավելի քիչ հավանական եմ համարում, բայց ոչ ամբողջովին, ասենք Ամերիկայի միացյալ նահանգների կողմից միջնորդությամբ։ Նորից եմ ասում, այս վերջինը ավելի քիչ հավանական է։ Եվ այս պայմաններում ձևակերպվում են հարցադրումներ, որոնք ցույց են տալիս, թե ինչքան փխրուն եւ խապուսիկ է իրավիճակը մեր տարածաշրջանում, եւ ինչքան վտանգավոր է այսօր խաղալը արևմուտք Ռուսաստան հակամարտության լարերի վրա եւ փորձել օգուտներ քաղել արևմուտք Ռուսաստան գլոբալ հակամարտությունից։ Իմ անձնական գնահատմամբ Ռուսաստան արևմուտք արճակատման ֆոնի վրա այսօր փնտրել օգուտներ, դիվիդենդներ մեծ միամտություն է, որը իրեն փոքր երկրները թույլ տալ երբեք չեն կարող։ Հարց. Բայց ի՞նչ պետք է անեն այդ փոքր երկրները, եթե նրանք ուզում են պահպանել իրենց ինքնիշխանությունը, իրենց գոյությունը, չկորցնեն իրենց տարածքային ամբողջականությունը եւ պահպանեն իրենց ինքնիշխանությունը։ Ես կարծում եմ, որ առաջին պայմանը դա զսպվածությունն է։
Զսպվածությունը եւ փոքր երկրի սազական զսպվածությամբ միջազգային հարաբերություններում հանդես գալը։ Երկրորդը չխաթարել եւ չկորցնելն է Ռուսաստանի ռազմավարական գործընկեր եւ դաշնակից լինելու կարգավիճակը։ Հատուկ փորձում եմ զգուշացնել այդ գայթակղությունից, անդեւով եթե կարծում եմ ոմանք, որ կորցնելով Ռուսաստանի բարեկամությունը ձեռք կբերեն այլ բարեկամներ եւ դաշնակիցներ, ուզում եմ հիշեցնել Հովհաննես Թումանյանի թմկաբերդի առումը։ Շահ Արմաստին ասում է, դու քո ամուսնուն դավաճանեցիր, բա ինձ ինչ կանես։ Դրա համար ես կոչ եմ անում այս իրավիճակում շարունակել խաղալ կառուցողական, զսպված, հանգիստ դեր, փորձել ներդաշնակեցնել Հայաստանի տարածքում արտաքին քաղաքական վեկտորների ազդեցությունները, երկրում ծավալել կառուցողական երկխոսություն եւ բանավեճ քաղաքական կողմնորոշումների կողմնակիցների միջև, թույլ չտալ, որ այդ կառուցողական երկխոսությունը վերածվի ներքին արճակատման պայքարի եւ թշնամանքի, եւ ամենավերջինը փորձել իշխանություն, ժողովուրդ, երկխոսություն հաստատել այնպիսի բարդ գործընթացներում, ինչպիսիք են Ադրբեջանի հետ ընդհանուր բարեկամությունների ընթացքը, սահմանազատման եւ սահմանագծման գործընթացները, որոնք շատ մեծ հարցեր իրենց մեջ պարունակում եւ առաջացնում, բայց որոնք մասին իմաստ ունի խոսել միայն այն դեպքում, եթե համախմբված հասարակությունը հասկանալի հետաքրքրությամբ հետևում է դրանց ընթացքին։ Ես չգիտեմ, պարզ եմ խոսում թե չէ, բայց իմ մտահոգությունները գալիս են նրանից, որ մեր երկրում տարբեր մակարդակների ընդհուպ միջև քաղաքական դաշտի ներկայացուցիչների շատ-շատերի ասեկոսեներից զգում եմ, որ չկա մեր երկրում խորը ընկալում այն բանի, թե ինչ կարող է պատահի, եթե հանգած Հայաստանը կորցնի իր բնական դաշնակցի, բարեկամի, արևմուտքի համար կառուցողական գործընկերոջ, տարածաշրջանի համար սպասված հյուրընկալող բաց երկրի այս կարգավիճակները։ Եթե այս կարգավիճակները երկիրը մեր կորցնի, դեռ պարզ չի, թե ինչ լրացուցիչ դիվիդենդներ եւ օգուտներ կարող է ստանալ միջազգային հարաբերություններով իր դիրքը ամրապնդելու համար։ Ես իմ խոսքի վերջում, ես սպասում եմ հարցերին, մի անգամ էլ կոչ եմ անում Հայաստանի քաղաքական դաշտին ծավալել այնպիսի քաղաքականություն, որը կբացառի, դավաճանի, քցողի, խափողի Հայաստանի դերի ստանձնումը, որը կբացառի Հայաստանի անվստահելի գործընկերոջ իմիջը եւ որը կնպաստի, որ մեր երկիրը ունենա խաղաղ, բարիդրացիական հարաբերությունների օգտին հանդես եկող, հավասարակշռված քաղաքականություն վարող, աշխարհում եւ տարածաշրջանում իր տեղը ճշգրտորեն գնահատող եւ այդ դերի զարգացման ու ամրացման համար քաղաքականություն վարող պետության։ Եթե մենք այս դիրքերի վրա կանգնենք, իմ համեստ քաղաքագետից նվաստ կարծիքով մենք կկարողանանք ունենալ աշխարհում տեղ, որը մեզ հաջողություն կբերի։ Եթե մենք այս դերերի չշեղվենք, մենք մեզ վրա ենք հրավիրելու լուրջ մարտահրավերներ, լուրջ սպառնալիքներ, որոնք ծանրացնելու են առանց այն ոչ թեթև մեր իրավիճակը։ Շնորհակալություն ուշադրության համար։